Հարիերեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ, այսօր ևս եկեք տերունական աղոթքով սկսենք մեր այս երեկոյի սերտողությունը եւ միասնաբար մեր աղոթքը բարձրացնենք առ Աստված եւ ասենք. Հայր մեր, որ հերգինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկես արքայություն քո Եղիցին գամքո, որպես հերգինս է հերրի, ըս հաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զվարդիս մեր, որպես եմ մեկ թող մերոց բարդաբանած, եւ իդանիրս մեզի փորձություն այլ բրգյաս մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել եւ խոսել եւ կործել առաջի քո ամենայն ժամ, իջար խորհրդոց իպանից եւ կործոց բրգյաս մեզ, եւ ողորմիակոր արածոց եւ մեծ բազմամեղածս ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 27-րդ Սաղմոսով, Դերն է լույսս եւ փրկությունս, որ մե պիտի բախտամ ես, Դերն է կյանքիս ապավենը, որ մե պիտի թողամ ես։ Մեկ բան խնդրեցի Տիրոջմեն եւ սա է աղաչանքս, կյանքիս բոլոր օրերուն Տիրոջ տան մեջ բնակիլ, Նեղության ժամանակ իր հարգին տակ պիտի պահեզիս, իր դաջարը զիս պիտի պատասպարե, ամուր ժայրի վրա պիտի կանգնեցնեսիս, ով դեր լսե աղաչանքս, երբ քեզ օգնության կկանչեմ, ողորմե ինձի եւ պատասխան տուր, դեր քու ճամփած սորվեցուր ինձի, շիդակ ճամփու մեջ առաջնորդե զիս։ Թող իրապես այս Սաղմոսը աղոթքը մեզ մեր յուրաքանչյուրինս լա, որը միակ մեր հույսը, մեր փրկությունը, մեր ապավենը, մեր հույսը, ամբողջ լույսը, հույսը, ապաստանարանը, ապավենը, ամրոցը, աշտարակը, սուրը, վահանը, այլ խոսքով, ամեն ինչ, որ մարդուս համար ապահովություն կտա։ Որը վերջի վերջո մարդը ապահովության գարիք ունի։ Վերջի վերջո մարդը փանիմը պիտի հենի, պիտի գրտնի։ Ամենաբարձ օրինակը այսօր մենք երիտասարդ ենք, եթե դակավին արույք ենք, զորավոր ենք, եթե գրնանք քալել, գրնանք վազել, բայց ժամանակներ կան, երբ այլևս ի վիճակի չեն գլար քալելու, ուր մնաց վազելու, եւ ստիպած կլա մարդը հենարանմը, փանիմը գրտնի, անոր օգնությամբ կարենա քալել։ Եվ հասկացակամի բարձ օրինակն է սիրելիներ, որքան առավել եւս, երբ մեր կյանքին օրերը կդժվարանան, ցախորտության, տշպախտության կհանդիպենք, հիվանդության, Ետակավին դարբեր տեսակի երևույթներու եւ այսակամ իրավես օգնության, փրկության գարիք ունենք, կզգանք։ Եվ տեսեք ինչ կսես Սաղմոսերկում, դերն է միայն իմ լույսս, իմ փրկությունս, իմ հույսս եւ իմ ապավենս եւ հետեւաբար որմե պիտի թողամ ես, որմե պիտի վախտամ ես։ Այս հավատքով, այս համոզումով, այս վստահությամբ, ոչ թե միայն փարեր արտասանենք մենք, այլ ամեն անգամ երբ այս փարերը օգտագործենք, իմը ունենանք սիրելիներ, որ այս փարերը բարձրապես վերացական այսպես արտահայտություններ չեն, այդ ճշմարտություն մը գա անոր մեջ, համոզվենք այդ բոլորին։ Համոզվենք, որ այնտեղ ամեն մեկ ասված փարը իր ետին, ոչ թե բարձրապես իմաստ եւ նշանակություն ունի, այլ իր ետին կանգնած է նույն ինքն դերը, որում որ գտիմենք մենք։ Որտեղ հաճախ այնպես մտածենք, երբ որ մենք գաղութենք, կարծեք օդի մեջ ենք այսպես, մեր փարերը ուր երթան։ Հաճախ կմտածենք, փարեր կարտասանենք, նախատասություններ, ժամերով, բայց հետո կուքան կարծեք այն եզրակացության, ուստսելու համար, հիմա այս փարերը ուր կացին, որու ագանչին թպան։ Գիտեք, երբ որ երկու հոգիներ կխոսին,
Եվ մեկը կխոսի նույսը մդիկ չները թարավես և գզգա խոսողը, որ կացեք իր խոսքեր իր պարերը, ասեք օթի մեջ գծնտին, այդպիսի դպավորությունը հաճակ կարծեք կծիկեն այն մեր վրա, երբ որ աղոտքի բահուն, այնպես որ կգարցենք, որ այդ պարերը օթի մեջ գծնտին, այդպես չեն։ Անոր համարալ համոզվածը լալու, որ այդպես չեն, նույնինքը Սամոս երկուն, Սամոս քրողը, գուքա ասելու համար ով անմիտ մարդ, ինչպես կսես, որ Աստված ինքը չի լսեր, Աստված ինքը չի դեսներ, գսե այն Աստվածը, որ ինձի ագանջ տվավ, եթե ինձի ագանջ տվավ լսելու, ուրեմն գսե ինքն ալ կլսե։ Այն Աստվածը, որ ինձի աչք տվավ դեսնելու, ուրեմն կնշա ինքն ալ կդեսնե։ Հետևաբար գսե ստայնım քիծիր ինչ կխոսիս, որ կխոսիս, եւ այդ խոսքերը դեպի որ ուղղությամբ կերտան։ Այս բացատրությունները ինչու են սիրելիներ, որտեղ այսօրվա մեր կյանքը, որ մենք ապրենք, դժվարություններով, նեղություններով, ինչ տեսակի, այդ բոլորը մեզ պետք չէ հուսահատեցնեն, երբ մանավանդ մեր կողքին, մեզի հետ դեր ինքն է մեր լույսը, մեր հույսը, մեր փրկությունը, մեր ապավենը, մեր ամեն ինչը, որում մենք կվստահենք, հետևաբար Սամոսի բառերով, որմե պիտի վախտանք մենք, որմե պիտի թողանք մենք, բայց ավարտին ինչ կսե, սորվեցուր ինձի, քու ճամփաներդ, եւ ճամփաները կնշանակի այդ ապրելակերպը, ինչպես կուզես ով դեր, որ ես ապրիմ, ինչպիսի կյանքով ապրիմ, ինչ է քու կամքիդ համաձայն ես ապրիմ, որպեսզի ոչ թե միայն այս երկրավոր կյանքի ընթացքին քու ներկայությունդ վայելածը լամ, այլ այս կյանքեն հետո, երբ որ գանցնին մույսին հավիտենական կյանքին, այնտեղ ևս հավիտենավես քու ներկայությունդ վայելեմ։ Հետևաբար եկեք այս վստահությամբ, այս համոզումով, այս հավատքով մենք մեր Աստծո ողորմությունը խնդրենք, որ Աստվածալինք իր ողորմությամբ եւ կտությամբ, իր հայրական սիրով եւ հոգացությամբ նայի մեզ մեր յուրաքանչյուրին, ողորմի մեզի, բժշկե մեզ, բահե մեզ, առաջնորդե մեզ, հաստատուն բահե մեզ, եթե ինալու վրա ենք, թող գանքնեցնե մեզ, հաստատուն բահե մեր հավատքի կյանքի մեջ, եթե կգարձենք, որ հավատքի կյանքի մեջ ենք, թող թարցյալ հաստատուն բահե մեզ, որ այսական չինանք, եթե տակավին խավարի մեջ չենք կդա զինքը, թող որ արիթը դա, նախքան մեր այս աշխարհեն մեկնումը, իր լույսը եւ իր փրկություն ունենալ, աղոթենք եւ խնդրենք իր մեն եւ ասենք
ղորմյա Իիսուս փրկիչ մեզ ողորմյա Դեր ողորմյա Քու ողորմությամբ և քթությամբ նայիր մեզ մեն յուրաքանչյուրին ով երտնավոր հայր և քու հայրական սիրովդ մեզ առաջնորդ է մեզ բահե, մեզ պահպանե մեզ զորացուր որպեսզի կարենանք այս դժվարին պայմանները այս անորոշ ժամանակները քու սպառազինությունդ մեր վրա արած Գարենանք մեր բարի պատերազմը պատերազմին Գարենանք հավատքը պահել ընթացքի իր ավարտին հասցնել որպեսզի արժանի ելանք երկնքի առկայության և այդ անթարան վսագին արդարության վսագին Թող որ իրավես այս սերտողությունները արիթ հնան մեզ մեն յուրաքանչյուրին մեր հոգևոր պատրաստության մեր հոգևոր սնունդին և մեր վրա առնելու այդ սպառազինությունը, ինչպես Առաքյալը լսեց, ձեր վրա արեք Աստուծո սպառազինությունը, Աստծո խոսքը, Աստուծո Սուրբ Հոգին, իբրև սուր, սաղավարտ, վահան, կոդի, գոշիկ, այլ խոսքով այնինչ, որ անհրաժեշտ է պատերազմի համար։ Որտև Առաքյալը հստակորեն կներկայացնե և կսե մեր պատերազմը երևելի թշնամիին դեմ չէ, այլ աներևույթ։ Ուստի թուն առաջնորդ է մեզ, թուն իմաստություն դուր մեզի, որպեսզի այս սերտողությունները և այս սերտողություններն եկած պատկամները հոգևոր սնունդը իրապես մեզ պատրաստ է այնպես մը, որ այս դժվարին պայմաններում մեջ չհուսահատինք, այս նեղության և դժվարության մեջ չհուսալքվինք, այլ հավատքը ամուր բայելով, ընթացք իր ավարտին հասցնելով, արժանանանք երկնքի առկայության։ Ինչպես միշտ այսօր ալ մեր աղոթքը կբարձրացնենք ով երդավոր հայր, և կխնդրենք քեզ մեկ, որ հայրական սիրովդ և հոգածությամբ նայիս բոլոր անոնց, որոնք ինչ-ինչ դժվարություններում մեջ են, ֆիզիկական անհանգստություն, հոգևոր տագնապ, հուսահատություն, ընտանեկան խնդիրներ, դժվարություններ, անհասկացողություններ, այդ բոլորին համար քեզի գտիմենք, որ հայրական սիրովդ, հոգածությանբդ, մխիտարես, բժշկես, զորացնես։ Իսկ այսօրվան սերտողությունը տուն առաջնորդես մեզ, Ղրգելով Սուրբ Հոգիդ, որ փանա մեր մտքերը, մեր ականջները, մեր հոգիները, մեր ամբողջ էությունը, որպեսզի բահմը կտրվելով առօրյայեն, գարենանք քու խոսքիդ շուրջ, քու խոսքիդ վրա, քու խոսքովդ, մեր ամբողջ հոգևոր սնունդը քաղել։ Եվ մենք միշտ պիտի փառավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի և Հոգի Սուրբ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ, նախքան մեր սերտողության սկսիլը, ինչպես աղոթքի ջանքով շնորհակալություն հայտնեցինք Աստուծո իր հայրական սիրուն և հոգածությանը համար, իր տված փառիքներուն համար։ Ամեն մեկ օր, որ մենք գաբրինք խորքի մեջ, ուրիշ բան չէ, թե ոչ լավագույն առիթ, որտեղ վաղը արդեն այսօրվան օրը չկա սիրելիներ, այսօրը արդեն քիչ մի հետո, այսօրը քիչ մի հետո, դակավին չհաշտված վաղը արդեն պատմության էջերում մեջ կանցնի, այլևս կդառնա անցյալ։ Այսօրը վաղը չկա,
վաղը նոր օր է, նոր արիթ է, որ սա կնշանակի Աստված այնպիսի արիթներ կուտա մարդ արարածին, մեզ մե յուրաքանչյուրին, բայց մեզ մեկ ախում ունի, մեր ցերկերում մեջն են արիթը, որ օգտագործենք ըստայնը, որ նամարար Պողոս առաքյալ գսե այսօր լավագույն օրն է, եւ ամեն մեկ օր, որ Աստված կուտա մեզ մե յուրաքանչյուրին արիթ է, անդրադարձի գիտակցության, արթնալու, վերադառնալու իրեն, այլ խոսքով, աստվածաշնչական բացատրությամբ, ապաշխարության լավագույն առիթը, վերադարձ առաստված, այն ջամփեն, որ մենք երթանք, որ նմանալ խնդրեցինք Աստծուց քու ջամփա ծորվեցուր մեզի։ Մենք ջամփա երթալ գիտենք, եւ կամ կպատկերացնենք ջամփու երթալու այս ընթացքը։ Մանավանդ այսօրվան գիտությունը մեզի դված է հատուկ սարքը, հատուկ գործիքը, որ կոչվի GPS, որ մեզի ուղղությունը կուտա։ Եթե երթանք տեմը, որ չենք գիտեր առաջին անգամն է, որ պիտի երթանք, մեզի կուտա այդ ուղղությունը, ինչ ջամփով երթալու, ինչպես երթալու, ինչպիսի հեռավորության տեղ է, աջ երթալու, ցախ երթալու, ցախ չերթալու, աջ չերթալու, ցախ երթալու, կամ ուղիղ շարունակելու։ Փլուն ազատ կհետևենք սիրելիներ։ Այս մեքենա կոչվածին, այս սարք կոչվածին կհետևենք, GPS կոչվածին կհետևենք։ Ինչու կհետևենք, որը չենք գիտեր ուր երթանք, գուզենք ապահովը լալ մերկացած տեղը, այն խոսքով, որ ջամփան ճիշտ ձևով երթանք, հանգարտ չգործվենք, չմոլորենք, ապա Աստվածը սկիզբեն մեզ այս GPS-ը տվավ, այս ուղեցույցը տվավ, Գյանքը ապրել, ոչ թե պարզվես դեղմը միայն դեղմը երթալու, այլ այս գյանքը ապրելու այնպես մը, որ այս անգամ երթալու այն դեղը, որ կգոչվի հավիտենական կյանք։ Եվ հետապար ճիշտ այդ ծևով նաև մենք կարդանք Աստվածաշունչ մատյանը։ Այդ մտքով նաև փորձենք սերդողություններու հետևել կամ սերդողություն ընել։ Այդ ծևով նաև խորը թափանցել Աստվածաշունչ մատյանին։ Ասկի առաջ լսված է, որտեղ հաճախ մենք Աստվածաշունչ մատյանը գարնենք այնպես մը, որ առաջին բաժինը 5 դագարան գոչված Իսրայելի ժողովրդի պատմությունն է, որուն հետ մենք կապ չունենք, որտեղ Իսրայելի ժողովրդի մաս չենք կազմել, նոր դագարանը մի գուցե, եթե երբեք ուզենք հետաքրքրվել անով, բայց այն չէ, այլ ամբողջ Աստվածաշունչ մատյանի նպատակը այդ ուղեցույց դալն է, ուղղություն դալն է, գործված մարդուն, շվարած մոլորյալ մարդուն, որ գուզե երթալ այդ տեղը, այդ չի գիտեր ուղղությունը չունի, շվարած է, մոլորած է։ Եվ ատոր համար է, որ Քրիստոս կսե, ես եկա, որպեսի այդ գործված, այդ մոլորյալ ոչխարը պնդրեմ, գտնեմ, և այդ պնդրդուք այդ գտնելու աշխատանքը սիրելիներ դերը ինք այդ նախացելությունը հրավ։ Առաջին իսկ կարետով և Աթամն ու Եվան անհնազանդ եղան, ինչ որ պիտի չուդեին գերան և զգացին իրենց մերգությունը ուզեցին ամիջապես բաղդիլ, առաջին պնդրովը ով եղավ մարդ արարածին, Աստված ինք, ըսելու համար Աթամ ուր ես, երկրորդ առիթով մնալ դարձյալ, երբ այսական գայենն ու ապելը չկա մեջտեղ, Աստված դարձյալ իջավ, որպես ապելը պնդրել գտնե, և այսական հարցուց որու, գայենին, գայեն ուր է ու եղբայրը, ապելը, և ինչ պատասխանեց, միթե ես եղբորս բահակն եմ, այսօր ամեն է բարական, այսօր ես գրնամ գործվածը մոլորյալը ըլլալ, այսօր գրնաս թուն գործված կամ մոլորյալը ըլլալ, յուրաքանչյուրս այդ վիճակի մեջ գրնան գլալ, եթե բամը գործված էինք, գտնվեցանք, ինչպես անարակ որդի բարակային, գործված էր գտնվեցավ, մերած էր ողջծավ, այս դագավին կան գործվածներ և մոլորյալներ, ինչ պատասխան ունիք տալիք, երբ որ հանգարց հարցնե, գայեն, ուր է ու ապել եղբայրդ, ինչ պատասխան ենք, ասենք, չեմ գիտեր ուր է, պատասխանենք և ասենք, միթե մենք մեր եղբորը բահակն ենք, ինչ ասենք, Այդ իմաստով սիրելիներ, սերդողություն երբ որ գնենք, թող իրապես արիթը լա մեզ յուրաքանչյուր, որուն համար փառք կտանք Աստուծո, որ ահավասիկ
այս բահը, այս արիթը, որ գնձայ է մեզ մե յուրաքանչյուրին։ Տարբեր միջոցներով։ Եթե նույնիսկ դունը նստած մտիկ կնենք, ինքնաշարժի մեջ մտիկ կնենք, ուր որ ենք մտիկ գնել, եթե այսօր մտիկ չենք գնել, քիչ մի հետո կրնանք մտիկ գնել, վաղը մտիկ կրնանք գնել, վաղը կրնանք լսել այս պատկամները։ Տեսեք այնպիսի միջոցներ այսօր կան, որ չենք կրնար այսպես փախուստ տալ եւ ասել ժամանակը չունեին, այսօր չունեին, վաղը չունիս, մյուս օրը չունիս։ Չենք կրնար պատճառաբանել եւ ասել ժամանակ չունեինք լսելու, ժամանակ չունեինք կարդալու, ժամանակ չունեինք մտի գնելու, ժամանակ չունեինք քեզի հետ լալու։ Կսած կան ժամեր դրված են քեզի։ Եվ այդ ժամերը իմիջիալոց հագարակ ուղղությամբ կդառնան։ Մենք կգարձենք, որ ժամանակը այսպես դեպի առջև երթալու ուղղությամբ է, այո, ըստ մեր հասկացողության։ Սակայն խորքի մեջ Աստծո գոմետիդանց յուրաքանչյուրից դրված ժամ ու ժամանակ հասկացողությունը հագարակ ուղղությամբ է։ Այսինքն նշեմ մեզ օրեր գերթան։ Ոչ թե մեր վրա օրերը գավելնան սիրելներ։ Մեր օրերը չեն ավելնար։ Մենք այդպես կգարձենք առաջին դարին որ գծնի մարդը, մանուկատ երեխան որ գծնի, դարի մգացի կլա 1 տարեկան, 2 տարեկան, գարձեք տարիներ գավելնան, սակայն խորքի մեջ գբաքսին այդ օրերը գբաքսին մեզ մեկ երթան, որը չգան այդ օրերը այլևս մեզի հետ։ Երեգը այսօր չունենք երեկվան օրը, այսօրվան օրը վաղը պիտի չունենանք, գնշարագը այս բոլոր բացատրությունները ինչու են, Աստված լավագույն արիք տված է մեզի սիրելիներ այսօրը հիման, եթե չօգտագործենք այդ բոլորը իրենց ավարտը պիտի գտնեն։ Անորոմա սերտողությունները լավագույն արիք թող որ լան, ոչ թե միան գարկալու, ոչ թե միան դեղեցություն հավաքելու, այլ իրավես որպես հոգևոր սնունդ մեր հոգիները պատրաստելու նախ առաջին հերթին երկրավոր այս կյանքի համար, որտեղ հաճախ կգարտանք աստվածաշունչը սիրելիներ, բայց կգարտանք այնպես որ կարծեք շատ լավ բաներ էին, շատ լավ պատկամներ էին, շատ լավ բացատրություններ էին որ դրվեցան, բայց որքանով կգտնանք օգտագործել դրված բացատրությունը այսօրվան իրականության հետ, այսօրվան իրականության մեջ, որտեղ մենք այսօր իրականություն կգաբրենք, այսօր մենք կապրենք դժվարի բահեր, այսօր մենք կապրենք դժվարի պայմաններու մեջ, նեղության, դժվարության, տնտեսական տագնապի, համաճարակի, հիվանդության, անբուժելի, կամ բուժելի, ժամանակավոր կամ քիչ ավելի երկար տվածող, այդ բոլորի մեջ ինչպես կարենալ, քիչ առաջ որ դարձին, դերն է իմ լույսս եւ բրգությունս, շատ արեք, հետո ինչ։ Երբ որ խավարի մեջ լա հիմա որ լույս օգտագործեն։ Եվ որ լույսի մասին է, հոգիս պիտի լուսավորվի, կամ այդ խավարը, այդ դժվարությունը, այդ նեղությունը զիս պիտի հուսահատեցնե։ Եվ այն իսկ էր նաև իմ ամիջավես անսինք հատվածին, Արագած գիրքը 18-րդ գլուխ 10-րդ համար անցյալ շաբաթ մենք փորձեցինք իբրև վերջին համար դեսնել այդ բոլորը։ Դիրոջ անունը ինչ է արդարին համար, երբ որ այդ անունը կուտա, եթե ոչ անուն քաղաք է, աշտարակ է, փերթ է, անոր գաբավինի, անոր գեհենի, անոր գվստահի, եւ իրեն համար այդ բոլորը ինչ կդառնան, ապաստանարան, ապահով դեղ, անունը, որ կնշանակի այսօրվան Սամոսն իբրև աղոտ, երբ որ բարձրացուցին, դերն է իմ լույսս եւ իմ բռնությունս, ինչ կնշանակի։ Կնշանակի, երբ որ գացությունները, դժվարությունները, նեղությունները գխավարեցնեն միտքս, գխավարեցնեն հոգիս, ով պիտի լուսավորի այդ բոլորը։ Այդ բոլորի մեջ ով պիտի դա ինձի մխիթարությունը, ով պիտի դա ինձի հույսի եւ վստահությունը, եթե ոչ Աստուծո անունը, եւ զիս ինչ պիտի անե, պիտի կոդեբնտե, զիս պիտի զորացնե, որպես ինչն է, հաղթահարեմ այդ բոլորը, եւ դեղի չդամ, ըստ ձեր համար, որ բادرազմ ունիմ, ես բادرազմ ենք, ինչպես որ զինվորի բարակային, զինվորը այդ ամբողջ մարզանքներու մեջ են գանցնի ինչու, որպեսզի ավարտին երթա եւ այդ բادرազմը բادرազմի։ Զինվորը բարձրապես մարզանքներ չներ իր մգանները պատրաստելու համար, այդ մգանները կպատրաստե նպատակի համար, որ այս բարակային այդ բادرազմն է, եւ ինչու է այդ բادرազմը հաղթելու նպատակով։ Բամի երևակայեցեք ինչպես Պողոս Արաքյալ մինիսե։ Եթե գսե
Պատերազմի կացող զինվորը իր մտքին, իր սրտին, իր հոգի մեջ, իր ամբողջ էության մեջ դրամատրվի ես պիտի բարդվիմ այս պատերազմը, արդեն կսե կհանցնվի վճար երթա պատերազմելու, նույնպես այլ հոգևոր կյանքի մեջ։ Եվ ինչու սկիզբեն այս ներկայացուց, Տիրոջ անունը գանչողը, ամուր քաղաքի պես, ամուր աշտարակի պես է, եւ արդար անոր գաբաբինի, եւ անիկա կթարնա իրեն համար ահավաստանարան։ Ինչու այս արտահայտությունը, պիտի բաղմը մտածենք։ Ինչպես մյուս բոլոր նախատասություններու բարակային, արագ մնե, իմաստուն խոսք մնե, որ ըսվեցավ, եւ կամ նպատակ մունի, եւ այդ նպատակը մենք կրնանք իմանալ գիտնալ, ամիջավես է որ կշարունակենք, որովհետեւ 11-րդ համարը ինչ պիտի ասե, հարուստին ստացվածքը իրեն համար ամուր քաղաք է, ու անոր երևակայությանը մեջ բարձր փերթի բես է իր այդ ստացվածքը։ Ուրեմն արդարին համար Տիրոջ անունը գանչելը ամուր քաղաքի պես, ամուր աշտարակի պես է։ Եվ անոր երբ որ գաբաբինի իրեն համար գտարնա աբաստանարան, իսկ հարուստի բարակային անոր ունեցվածքը, ստացվածքը այս անգամ իրեն համար ամուր քաղաք է։ Եվ իր երևակայությանը մեջ բարձր փերթի պես է։ Ուրեմն խորքի մեջ համեմատական մգնե, արդար մարդը որու կվստահի, հարուստ մարդը որու կվստահի։ Եվ այդ իսկ էր նաև պատճառը կամ արիթը, երբ որ խոսեցավ Քրիստոս մեծահարուստ երիտասարդի վրայով, երբ որ այդ մեծահարուստ երիտասարդը եկավ եւ ըսավ իրեն բարի վարդապետ, գուզեմ որ հավիտենական կյանքը ժառանգեմ, ինչ պետք է անեմ, մանկութենես գիտեմ այդ պատվիրանները, ինչ պետք է անեմ, եւ Քրիստոս կսե ունեցվածքը աղքատներուն դուր ետևես եք, եւ կսե մեծահարուստ երիտասարդը դրտնեցավ, դխուր, ցկեց գրած, եւ կսե Քրիստոս նայելով իրեն խղճաց, եւ դառնալով իր աշակերտներուն ասավ, ավելի լավ է, ավելի թյուրուն է, ուղ դասերի ծագեն, քան թե հարուստը արկայություն մտնելեն։ Արդյոք կնշանակե անհնարինս է հարուստին համար արկայություն մտնելը։ Այնադեն, այո անհնարին է, այնադեն երբ որ հարուստը իր ամբողջ հույսը եւ վստահությունը դրած կլա հարստության վրա։ Ինչպես որ Արագած գիրքի բարակային, սիրելիներ սխալ չհասկանան, այնպես չէ որ հարուստները արդեն իսկ դուրս թրված են արկայությունեն։ Այնպես չէ նաև մյուս բարակային, այնպես չէ որ աղքատները արդեն իսկ արկայություն են մտած կամ ժառանգած։ Այլ սելու եղանակը հետևյալն է։ Եթե երբեք հարուստ մարդը իրեն համար իր ստացվածքներն են, իրեն համար ամուր փերթ, ամուր քաղաք, ամուր աշտարակ, եւ իր երևակայության մեջ է որ բարձր փերթ է իր ունեցվածքը, ապա գսե այդպեսին չէ, որտեղ արդարին համար Տիրոջ անունը ինքնին ամուր քաղաք է, որում գրնա հինիլ եւ վստահիլ։ Եվ ամբողջ միտքանին այն է, որ այդ դրված ստացված հարստությունը, որ հաջող մենք ունենք կամ ցեր կցկենք մեր այս երկրավոր կյանքի ընթացքին, Արաքյալը գսե, որ այդ բոլորը հոս պիտի մնան։ Այդ բոլորը չէ, որ մեզի կհասցնեն հավիտենական կյանք ժառանգություն։ Այո, սիրելիներ, հաջող Թրամփ գոչվածը իր օգտակարությունը ունի, գրնա ունենալ։ Հիմա այնպես չկարծեին, որ հաջող նաև գա այդ արտահայտությունը գա։ Գսենք, որովհետև աղքատ է այս մարդը եւ չի գրնար ունենալ այդ հարստությունը, իր այդ այրած սրտի մխիթարան որպես գուքասելու համար որ դես, ես լավ որ աղքատ եմ, անիկա հարուստ չէ, այդպեսին չէ։ Որտեղ նախ չմոռնանք նաև Արաքյալին խոսքը, երբ որ գսե ամեն բարիք ի վերուս տերիչյալ արիքեն, որովհետև ամեն բարիք երկնքեն իջնեն։ Աստուծո գոմե դրված է։ Այդ հարստությունն խորքի մեջ օրդություն մնե։ Եվ որ այսօրվան արդը, փերքը, հարստություն որպես կուդան, ադիգա ուրգե է, Տիրոջ օրդություններն են, բայց հարցը հետևյալի մեջ կգայանա, երբ որ մենք այսակամ այդ բոլոր բարիքները, որ մենք կվայելենք, փոխանակ Աստուծո շնորհակալություն հայտնելու, միգուցե կհայտնենք շնորհակալություն, բայց փոխանակ Աստուծո վրա մեր ամբողջական վստահությունը ունենալու, այդ ստացվածքին, այդ գալվածին, այդ հարստության վրա գտնենք, ահա այն ադեն է վտանգը։ Աջիշտ անոր մասին է խոսքը, որ հանգարտ չլնատ է, որտև այդ վիճակը գա, այդ երևույթը գա, այդպիսին գա ինքը։ Շատ քիչեր են,
որոնք կանտրատառնան, որ այդ հարստությունը եթե գա, շատ աղեք, բայց այդ հարստությունը իբրև միջոց կա, ոչ իբրև նպատակ կա։ Նպատակը ամբողջ արքայությունն է, նպատակը ամբողջ Աստծո հետ ըլլանն է, նպատակը ամբողջ Աստծո վրա վստահություն տնելն է, եւ ոչ թե հարստությունը։ Այսօր գիտենք, գլսենք, կամ աջակնային մենք փորձառությունը ունենանք, թե որքանալ այդ հարստությունը ունենք սրեներ, այդ հարստությունը սակայն մեզի կյանք չի տար։ Միգուցե կյանքը քիչ մի երկար է, բայց խորքի մեջ անալ չէ, երևակայություն է, իր երևակայության մեջ բարձր փերթի պես է, սակայն բարձր փերթ չէ, եւ երևակայություն է, ճշմարտություն չէ։ Հետևաբար այս երկու համարները զիրար հագասող համարներ են, որոնք ուքան ցույց տալու, որ արդար մարդուն համար իր փերթը, աշտարակը, ամուր քաղաքը ուրիշ բան չէ, թե ոչ Աստուծո անունն է։ Եվ Աստուծո անունը սելով կնշանակի նույն ինքն իր ներկայությունն է։ Որտեղ անցած շաբաթ խոսանք այդ մասին, բարձ անունի մասին չէ խոսքը, այլ նույն ինքն Աստծո ներկայության մասին է խոսքը։ Նույն մեսալ ստացված ունեցողին հարուստին բարակայինալ իբրև այդպիսին։ Գոդորածեն առաջ 12-րդ համարն ենք, գոդորածեն առաջ մարդուն սիրտը կհպարտանա, բայց փառքին առջևեն խոնարհությունը կերտա։ Միգուցե դառնակ արդայնություն մնե, որը նաև չմոռնանք, որ թարգմանափար են։ Ասո փուն բնակիրը եթե պիտի գարտանք եբրայերեն դարբերակով, սակայն հայերեն թարգմանություն որպես կփորձենք իմաստը դուրս բերել, ճշմարիտ իմաստը դուրս բերել, այն իմաստով, որ այն նպատակով, որ երբ որ գսե փառքի կուզենք հասնել, երկրորդ բաժինեն սկսենք, երբ որ կուզենք փառքի հասնել, փառքին առջևեն գսե ով է կացողը, խոնարհությունն է, որ կնշանակի, որքան մենք խոնարհությամբ կմոտենանք, եւ չափանիշների միջայլոց երբեք չառնենք երկրավոր իմաստով, այլապես կնշանակի տարբեր ոլորտներու մեջ պիտի ելանք։ Որտեղ երբ որ այսօր խոնարհության մասին կխոսվի, անմիջապես գեզրակացնենք, գսելու համար խոնարհ մարդը երբեք ընդունված չէ ընկերության մեջ։ Խոնարհ մարդը կգործվի այդ խեղճ մարդն է, այդ դգար մարդն է, աննշմարելի մարդն է, որ մեկը կարևորություն պիտի չտա այդ մարդուն։ Որտեղ այսօրվան չափանիշները կամ ընդհանրապես աշխարհիկ չափանիշները տարբեր են, կան ինչ որ աստվածային չափանիշներն են։ Եվ ադորամարան արագած գիրքը գուքա եւ գսե խոնարհությունն է, որ երբ որ երթա արջևեն, անոր ինչ կհաջորդե, փառքը, որ գշա այդ խոնարհությունը եւ այդ փառքը հարաբերաբար որու հետ կապված, մարդը Աստուծո հետ։ Եվ որն համար Քրիստոս ասե, եթե խոնարհեցնեք ձեր անձերը, պիտի բարձրանաք, ցեզի պիտի դրվի այդ փառքը, իսկ եթե կբարձրացնեք ձեր անձերը, պիտի խոնարհիք։ Եվ հետևաբար գուզեմ այդ փառքին հասնել, որ փառքին, այսօր աշխարհն է ինձ այդ փառքերը կհրամցնե։ Ղեկավարի փառքը, ուսանողի փառքը, չգիտեմ, համբավը փառքեր կան։ Որտեղ վերջը մարդն է, նայում այդ փառասեր մարդն է, փառք կսիրե, շոյվել կսիրե, իր անունը հաճախ լսել կսիրե, հրավառակներու վրա, ժողովարաններու մեջ, դարբեր միջավայրերու մեջ, կսիրե իր անունը լսել։ Մարդիկ իր անունը գտան, եւ անիկա իրեն համար կդառնա փառք։ Եվ այսպիսի փառքի մը հասանք, այսպիսի դերմը դիդրոսի մը հասանք։ Այս տեսեք ինչ կսորվեցն արագած գիրքը։ Եվ անորամար է, որ եթե երբեք արագած գիրքը սիրեներ Աստծո շունչով գրված, ինչպես մյուս գիրքերում բարակային Աստվածաշունչի, Աստծո շունչով գրված գիրքերն են, ապա Եսայի մարգարեի մեջ հստակորեն գսե դերը, իմ խորհուրդներս եւ ձեր խորհուրդները նույնը չեն, իմ չափանիշներս եւ ձեր չափանիշները նույնը չեն, իմ ծրագիրներս եւ ձեր ծրագիրները նույնը չեն։ Եվ անորամը երբեք զարմանալի չէ։ Եվ ճիշտ այդ իսկ էփանալին հասկանալու, որ երբեք չառնենք, որպես աշխարհիկ չափանիշ։ Եվ ոգեսենք խոնար վերկելած, որպեսի փառքի դիրանաս, կսենք որ խոնարհության մասին է խոսքը եւ որ փառքի մասին է խոսքը։ Ընդհանրապես այսօր մարդիկ երբ որ փառքի հասել են, ինչեր ըրեր են որպես այդ փառքին հասնին, որ խոնարհության մասին է խոսքը։
Իսկ ատկե առաջին բաժինը նախատասությունը ինչ կսե գոդորացեն առաջ մարդուն սիրտը կհբարդանա հագարակ նախատասության երևեն սկսին հբարդ սիրտն է որուն ավարդը ինչ տեղի կունենա գործանում որ գործանումի մասին է ավարդի գործանում այո շատեր պիտի կան եւ դեսեն մինչեւ իր ավարդը հասնելը հիմա ես այս երկրավոր կյանքը ապրիմ այս երկրավոր կյանքի փառքը վայելեմ այս երկրավոր կյանքի հարստությունը վայելեմ շատ աղետ կրնանք վայելել բայց այդ վայել ամբողջ որքան պիտի դեպի 10 տարի 20 տարի 50 տարի 100 տարի Եվ այս աշուչ մատյան ինչ կսեն, երկու օրվան այս ճամպեն անցանք մենք, երկու օր է այս ճամպան, 100 տարի է, 50 տարի է, 80 տարի է, առաջին օրը ծնած օրն է, երկրորդ օրը մերած օրն է, երկու օրվա ճամպա է այս ճամպան ամբողջ։ Անորեմ հաջախ, մեմը որ ագնարդ մնի նետենք, եթե գրնանք նետել դեպի հետ նայելու, Սերամար ինչպես անցան 50 տարիները, ինչպես անցան 80 տարիները, ինչպես անցան 40 տարիները, հաջախ է որ այս հարցաթուրները ուտան, 3 տագավին փոքր էին, 3 տագավին գաթով էին, 3 տագավին ագրաներ չունեին, այսօր արդեն ձերացած ենք, 3 տագավին, տեսեք, 3 և այսօր 2 օրվա հասկացողություն մը գա, և եթե մեկ պարքի հասկացողությունն է, երկրավոր իմաստով սիրներ, այդ կանն է, բայց հետո ինչ, հետո ինչ, հետո ամեն ջիրավարդ երբ որ կհասնի, ուր կմնան այդ պարքերը, ուր կմնան այդ դիտղոսները, ով կհիշի այդ բոլորի մասին, ով կհիշի, բայց երբ որ արագած գիրքը ուկա և գսե, հբարդ սիրտն է, որ ինչ բանի հետևանքը արդյունքը կլա, եթե ոչ գործանումի, իսկ խոնար սիրտն է, խոնարությունն է, որը արջև են երթա, որուն ինչ պիտի հաչորդ է, եթե ոչ այդ պարկը, և որ պարկը, Քրիստոսի դված պարկը, այն պարկը, որ Քրիստոս ուներ, այն պարկը, որ Քրիստոս ունի, այն պարկը, որ նայր Քրիստոս ինք պիտի դա անոնց, որոնք հավադարմությամբ և վնասանությամբ իրեն կհետևի։ 13-րդ համարը հիշեցում է խորքի մեջ, հիշեցում այն բանին, որ խոսել է առաջ լսող ըլլալու, ինչպես Հակոբոս Արաքյալ գիտես է, խոսել է ավելի լսող եղեք, որտե 13-րդ համարը գիտես է, ով որ բանը չլսած պատասխան կուտա, հիմարություն ու նախադինք է իրեն։ Որտե հաջող սեներ, երբ որ բանը կամ ընդհանրապես չենք լսել և ամիջավես կպատասխանենք, ընդհանրապես գեսը լսած կլանք այդ հարցումին կամ այդ արդայնության և ամիջավես կպատասխանենք, որ կնշա ամբողջությամբ լսած չենք ինչ ըսվեցավ, այդ մեր դված պատասխանը հիմարություն և նախադինք գրնալա։ Առանց անդրդառնալու մենք հիմա ինչ ըսենք, որ խորքի մեջ պետք չէ ըսեինք, նախ լսեինք ինչ ըսվեցավ, անոր համապատասխան դայինք, որտեղ հաճախ մարդկային հոգեբանությունը այնպիսին է, որ ամիջավես կպատասխանենք առանց լսելու ինչ ըսվեցավ, և բոլորս ունենք այդ տերությունը, բոլորս ունենք այդ տերությունը, և անորաբար Արաքյալը կխնդրե, Արաքյալը գթելատրե և գուսե, որ յուրաքանչյուր հավատացյալ խոսել է առաջ լսող ըլլալու, լսեցեք, մտի գրեք, հետո կարելի պետք եղած խոսիլը, պատասխան դալը, արտահայտվիլը ըստ այնը, որպեսզի հիմարություն և նախադինք չլա մեզի համար։ Եվ քիչ աջսվեցավ հիշեցում է, բայց հաջախ կմորնանք, դարված կլանք, գամա թե ագամա, գիտակցապար անգիտակցապար, ուշադրությամբ կամ ոչ ուշադրությամբ, կմորնանք, որ նախ լսենք ինչ կսվի, նախ ամբողջությամբ լսենք ինչ կսվի, գիսատ չլսենք կսվածը, և կամ ընդհանրապես առանց լսելու չպատասխանենք, ամեն ինչի մեջ,
ամեն ինչի մեջ։ Որտեղ այդ առանց լսելու պատասխանելը եւ նաեւ գետատրի արագություն գարձեք, արագ ասելու, ուրիշը չսելի առաջ ես ասելու այդ բոլորի մեջ, նաեւ գրնան սխալներ արձանագրել, թերություններ ունենալ։ Ակոսոր նախադինք եւ հանգարտ չլա թե հիմար արտահայտություններ ունենալ առանց մտածելու, թե ես ինչ ասի հիմա այս արիտով։ 14-րդ համարը մարդուն հոգին իր հիվանդությանը մեջ կհամբերե, բայց վիրավորված հոգին ով կրնա մխիթարել։ Վիրավորված հոգի ասելով նաև կհասկանանք հուսահատը, հուսալտված հոգին։ Եվ հաճախ որքանով կանդրադառնանք այդ երևույթին չեմ գիտեր, բայց մենք հաճախ կմոռնանք, որ մգրդության բահուն սիրելներ, երբ որևէ մեկը կմոտենա մգրդվելու եւ իրեն հարց կդրվի, ինչ կխնդրես, հավատ, հույս, սեր եւ այս երեքի հիման վրա մգրդություն։ Եվ այս երեքը խորքի մեջ Պողոս Արաքյալի կողմէ բացատրված Սուրբ Հոգի շնորհներն են։ Այնպես ինչպես երբ Քրիստոս հարցուց, ինչ կխնդրես, գույրեն, գաղեն, հիվանդեն, փորոդեն, անդամալուծեն, ինչ կխնդրես, նույնպես այստեղը նույն հարցումը կարծվի, ինչ կխնդրես։ Հավատ, հույս, սեր, որ Պողոս Արաքյալից է Սուրբ Հոգի շնորհներն են։ Եվ այս երեքի գլխավորը կարևորագույնը սերն է։ Եվ այս երեքի հիման վրա որպես հիմք մգրդություն կխնդրեմ։ Հավատ, հույս, սեր կխնդրեմ եւ ասոնց հետ նաեւ մգրդություն կխնդրեմ։ Ուրեմն կնշանակե հավատացյալ մարդը, աստվածային իմաստությամբ առաջնորդված մարդը ինչպիսի սիրտ մգրնա ունենա, համբերող սիրտը, հուսացող սիրտը, թեգուզ հիվանդության բանում։ Եվ այնպես ալգս է, մարդուն հոգին իր հիվանդության մեջ կհամբերե, ով է որ կրնա համբերե, ան որ հույս ունի, ան որ վստահություն ունի, եւ ինչպես դիտես է Սամուսներու մեջ, համբերությամբ սպասեցի Տիրոջ, եւ ան եկավ ինձի օգնության։ Բայց երբ որ հուսահատ եմ, երբ որ հուսալտված եմ, երբ որ հույսը չունիմ այլևս, հուսահատ եմ, ով պիտի մխիթարես ես։ Որտեղ վերջեջում մխիթարողը, որը վրա է, որ ես հույսս տրածեմ, ով է։ Քրիստոս պիտի ասե, ես կերտամ, բայց ես որբ չեմ ցկել, այն պիտի ղրգեմ մխիթարիչը Սուրբ Հոգին։ Ուրեմն ով է որ զիս պիտի մխիթարել։ Սուրբ Հոգին, բայց երբ որ չունիմ հավատքը, հույսը, վստահությունը այդ Սուրբ Հոգի նկատմամբ, ով է որ պիտի մխիթարե այս անմխիթար հոգիս, այս անմխիթար վիճակս։ Ուրեմն ինչն է որ կբացի մեզ Սուրբ Հոգի շնորհները։ Եվ այլ է որ խնդրեցեք, ասեք Պողոս Արաքյալ, հետամուտ եղեք, խնդրեցեք, ինչ, հավատքը, հույսը եւ սերը։ 15-րդ համար խոհեմի սիրտը գիտություն կվաստակի եւ իմաստուններուն ագանջը գիտություն կփնտրե։ Քանի մարիտներով նույն միտքը արտահայտած եւ ասած է, որ իմաստուն մարդը, որ աստվածային իմաստությամբ կարաշնորհվի, մնայուն այդ փնտրդուքի մեջն է։ Կարելի է ասել, եթե համեմատական մնենք, դարձյալ Սամոսներեն քաղված ինչպես եղջերուն ճուրի կփապակի, այնպես ալ իմ անձս քեզի կփապակի ով Աստված։ Ինչպես որ եղջերուն ճուրի կփապակի, այնպես ալ իմ սիրտս իմ հոգիս այդ իմաստության կփապակի։ Եվ իմաստությունը սելով դարձյալ գրթության քնով ասենք, Աստուծո կփապակի, Հիսուս Քրիստոսի կփապակի։ Եվ իմ ագանջներս որ ուղղությամբ բացեն, այդ ուղղությամբ բացեն։ Այդպիսի բաներ գուզեն լսել առնելու համար այդպիսի իմաստությունը։ Որտեղ ինչ ցեվով որ թրծված ենք սիրելներ, ինչ բան որ մեզ գեհետաքրքրեն նաև ագանջները այդ ուղղությամբ բացեն։ Եթե այսօր
դարբեր հետաքրքրություն ունենք, չգիտեմ, ուտելիքի վերաբերյալ, նյութական բաներու վերաբերյալ հետաքրքրություն ունի, մեր ականջները ըստ այն են, դարձեք ռադարի վես են։ Այդ ուղղությամբ, հետաքրքրության ուղղությամբ նաև աշխատանք կդարվի, այսպես մանրամասնություններ, դեղեցություններ ամփարելու համար։ Բայց երբ որ մեր սիրտը աստվածային իմաստություն է, որ կփափակի ծարավ ունի, ապա ականջները այդ ուղղությամբ կսկսին աշխատանքը տանելու։ Մարդուն ընձան անոր ջամփան կփանա ու զանիկա մեծերուն արջև կտանի։ Մարդուն ընձան, մարդուն կողմե դրված նվերը ջամփան կփանա եւ մեծերուն արջև կտանի։ Ասկի առաջ խոսվեցավ նախորդող գլխու մեջ 17-րդ գլխու մեջ որպես զգուշացում գաշարագերութեն են, որ մարդիկ իրենց այսպես աշխատանքը առաջ տանելու համար, իրենց ծրագիրները հաջողցնելու համար, նաև գաշարեն, գաշարք, նվեր ուտան։ Այստեղ այս նախատասության մեջ այդպիսին չէ, եւ օրինակ ուտա մեզի ձնուտոց գիրքեն, երբ երկու եղբայրներ Հակոբն ու Եսավ, որոնք թշնամացած էին, բավական երկար տարիներ հետո, երբ Հակոբ կփափակի Եսավին հանդիպի, բայց նախքան իր այդ հանդիպումը նվերներ կղրգե Եսավին, անոր սիրտը սիրաշահելու համար։ Գաշակի մասին չէ խոսքը, այլ ազնիվ սրտե փխած, անգերտ սրտե փխած, գուզե այդ հաշտությունը տեղի ունենա։ Եվ մարդուն գոմե այդ ընձան գսե իր արջև ջամփաներ կփանա եւ մեծերուն արջև կտանի։ Այսօր եթե մենք գուզենք այս նույն արտահայտությունը կրնանք օգտագործել մեր առօրյա կյանքի մեջ։ Այսօր երբ որ մենք որոշ դժվարություններու մեջ ենք, եթե այդ մեր գոմեն այդ ընձան, մեր գոմե այդ նվերը ինչու՞ չէ գթյուրացնե այդ աշխատանքը։ Բայց նյութական արտահայտությունը լալի անթին նաև հոգևոր իմաստով եթե պիտի առնենք, անմիջապես կհիշենք Պողոս առաքյալի կողմէ ասված խոսքը, որ գսե այսպես. Ձեր անձերը ընձայեցեք, նվիրեցեք Աստուծո իբրև անուշափույր խունկ ընձանվեր։ Ձեր անձերը, որովհետև վերջի վերջո սիրելիներ մեր գործը Աստուծո հետ է։ Մեր արջև ով փանա այդ ջամփան։ Հիսուս Քրիստոսը իր խաչելությամբ, իր պատարակումով, իր ընձայումով։ Եվ եթե եք անոր նման ես ինքս ընձայեմ Աստուծո, այսինքն այն ջամփան, որ փակ էր իմ եւ Աստծո միջեւ երկալի ջամփան, մեղքիս պատճառով, հիմա կբացվի այդ ջամփան Հիսուս Քրիստոսով։ Եվ այսինքն ես ինքս դրամատրության տակ կտնեմ Աստուծո։ Ինքս կընձայեմ Աստուծո։ Գիտեք կնմանի Էրեմյանին, եւ ոգուզենք դեղ մի երթալ նվեր մգանենք։ Եվ կմտածենք ինչ նվեր տանենք։ Հաջող բադահած է, երբ մեր միտքը նվեր մգա, բայց կսկսենք մտածել, թե որքանով հարմար է այս նվերը այս անձին։ Որքանով պատճաճ է այս նվերը այս անձին։ Որքանով արժեք է այս նվերը այս անձին։ Որտեղ եթե այդ անձը քիչ հարուստ մարդ ենք, պիտի սկսենք մտածել, այս նվերը հիմա այս մարդուն տանք ինչ պիտի ասի։ Դեռ սկսենք աշխարհակներն ներում։ Բայց երբ որ ուզենք Աստուծո ընձայել, Աստծո նվեր տալ, ինչ կրնանք տալ։ Ինչ նվեր կրնանք տալ Աստուծո։ Դրամ տանք Աստուծո։ Ինչ նվեր տանք։ Անորը Պողոս առաքյալը լավագույն նվերը կդերձնե, որ ուրիշ բան չէ, եթե ոչ մեր անձերը Աստծո դրամատրության։ Եվ Աստված ուրիշ նվեր չուզե սիրելիներ։
Աստված ուրիշ նվեր չուզեր։ Ինչպես ծնողներու բարակային։ Գիտեք, որ մայրերու դոն, հայրերու դոն, ծնողներու դոն կա, ծնողներու տարեդարձի դոն կա, ինչ որ դոներ են, ուրախության օրեր են, արիտներ են, որ կմտածեին ինչ նվեր դանք մեր ծնողներուն։ Ինչպիսի նվերներ ադանք, արդյոք համարժեք է այն զոհողության, որ իրենք հանձնարած են մեզի համար։ Նույնպես այդ մեր դված ընձան նվերը Աստուծո համարժեք է, ինչ որ ինքը հանձն արած է իբրե զոհողություն մեզի համար։ Ինքը իր միածինը վրգեց աշխարհ Հիսուս Քրիստոս։ Պատարակվեցավ, խաչվեցավ։ Անոր դիմաց ինչ նվեր մենք ունենք տալինք։ Բոզարակելը գսեն ծեր անձերը ընձայեցեք Աստուծո։ Այստեղ ագիիշեցն է, որ այդ ընձան, մարդուս ընձան ջամբան գպանա։ Այն ջամբան, որ պագ էր մեր և Աստծո միջև։ Այն ջամբան իրեն երտալու ջամբան, որ մեր մեղքի պատճառով պագված էր։ Այն ջամբան գպացվի։ Եվ մեզ մեծին արջև ներգայացն է և ընդունելի դարձն է։ 17-րդ համարը թադական, կարծեք երևույթ մնե, որ կբարզե, իր թադը առաջմն է ներգայացնող գսե, իրավունք ունեցող գսեպտի գարձեք, բայց երբ իր ոսոխը տշնամին կա, հագարագորդը կա, զանիգա գքնն է։ Դրամապանական է, երբ որ հարց մը կներգայացվի և առաջին ներգայացնող հարցը կարծեք ծևոմը իրավունքը իր գողմը եղած կլա, որ է թադավոր այսենգան միագողմանի գլսե։ Բայց երբ որ թշտամին հագարագորդը ոսոխն ալգու կա, երկրորդ գողմն ալ գլսվի երևույթին վիճակին կացության, այս անգամ գքննվի, գզննվի, գզննեն, գքննեն իրողությունը եղած է ինչ որ տեղի ունեցավ։ Բայց երբ որ առաջին իսկ արիտով շուտով գերտանք թադավորին ներգայացնելով ար մեր վիճակը, այնպես մը գթվի, որ իրավունքը մերն է, որը միագողմանի է լսվածը։ Եվ նաև այստեղ հիշեցում է, որ միագողմանի չլա լսվածը ինչ որ ըսվեցավ, որը նաև երբ որ ոսոխը կա, որը վերջ-վերջո հարց որ ներգայացուցած եմ ես, մեկում է հետ եղած խնդիր մնե, հագարագորդ մը կա այնտեղը, մույս խումպը կա, մույս անձը կա, ապա երբ որ մույս անձն ալ կա, և իր դարբերակը պատմե, իր գոմի պաժինը ներգայացն է, ահա այնադեն է, որ տեղի գնունենա զննումը, քննությունը, որպես նաև արդարորեն ինչ որ տեղի գնունենա։ Ըսել գուս է այլ խոսքով, միանգոմանի չլա թադողության վիճակը, երկու գոմերը լսելու, որը միանգոմանի լսելը նաև արդարացի բիդի չլա։ Հետաքրական է հաջորդող համարները, որ կներգայացեն դարձյալ, ինչ որ ասկի առաջ խոսվեցավ փերանի և լեզվի մասին, մարդի իր փերնին բդուղեն գգշտանա, ու իր շրտուկներուն արդյունքեն գկոհանա, մահն ու կյանքը լեզվին ցերքն են, անոնք, որ զայն գսիրեն, անոր բդուղը գուտեն։ Արդայությունները, հետաքրական արդայություններ են, մարդը իր փերնին բդուղեն կգշտանա։ Ընդհանրապես գշտանալը թուրսեն գուտենք և մեր ստամոք սգիչն է այդպես կգշտանանք։ Ինչպես կրնալալ, որ այսական փերնեն ելած բդուղները, արդյունքները, այլ խոսքով խոսքերը, արդայությունները իբրև ուդելիք կգշտացնեն։ Բնական է գիտեք, երբ որ աջախ դեղմը գլանք և այնպիսի նյութմն է հետաքրքրական, որ մեզի կոհացում գուտա այդ նյութը։ Մեզ հաջույք կպատճառի այդ նյութ, այսինքն գհրջվեցնե մեզ։ Եվ իրապես այնպիսի հետաքրքրական նյութ մը գտնալա, որ նույնիսկ ժամին ալ որնային կտեսնենք այնպիսի ժամեր են անցած, որ չենք անդրադարձած։ Ժամեր են անցած, որ նույնիսկ չենք ալ մտածած ուդելու մասին,
որովհետև գշտացան անոր ներկայությունեն եւ անոր խոսքի արդայությունեն մանավանդ երբ այդ խոսքերը բերնեն ելած այդ խոսքերը ուրիշ բան չեն եթե ոչ իմաստուն խոսքեր Աստծո խոսքերն են որոնք իրավես գշտացնեն մարդս եւ միթե այդ չէր Քրիստոսի տված պատասխանը փորձության բամում երբ անոթի էր պետք է որ գշտանար եւ չարը փորձիչը քալով պիտի ասեր ըսե այս քարերուն հաց ըլլան եւ Քրիստոս պիտի պատասխաներ մարդը միայն հացով չէ որ գշտանա կամ գաբրի այն նաեւ Աստծո խոսքով Ուրեմն երբ որ մարդուն փերնեն ելած այդ բդուղեն որ պիտի գշտանա Աստծո խոսքն է Աստծո իմաստությունն է եւ անոր շրթունքներուն արդյունքը զինքը կոհացնեն ապա կնշանակե ոչ թե անոթի պիտի մնան այնև շատ ավելին է որտեղ այսինքն ոչ թե միայն ստամոսս պիտի գշտացնեմ ես սովորական նյութական հացով այնև միտքս սիրտս հոգիս պիտի գշտանա Նաև այդ իմաստության, այդ հանճարով, այդ գիտությամբ, աստվածային գիտությամբ, աստվածային իմաստությամբ, որովհետև մահն ու կյանքը լեզվին ցերքին մեջն են, այսինքն, նայած այդ լեզուն ինչպիսի արդայություններ կրնա ունենալ, որ մեզ գամ թեպի կյանք առաջնորդ է, Եվ կամ մեզ տեպի մահ կարաչնորդ է։ Մահն ու կյանքը լեզվին ցերքի մեջն է։ Որուն համարալ Արաքյանը ինչ կսեր։ Սանց թրեք ծեր այդ լեզվին, ինչպես որ ցիերուն սանց կտնեն, որպեսի կառավարեն։ Այս լեզուն ալ փոքր է, բայց այդ փոքրության մեջ իսկ լալով Կրնա ամպոչ անդարմը պրնգեցնեն, ինչպես փոքրիկ գայցմը գրակմը, ամպոչ անդարմը կրնա այրել։ Այս նույն լեզուն է, որ մենք կպխի կամ քաղցր չուրը, կամ լեղի չուրը։ Այս նույն լեզուն է, որ եթե երբեք օգտագործենք փառաբանանքի, օրհնանքի, շնորհակալության, երախտագիտության մեզ գարաշնորդ է տեպի կյանք, սակայն նույն լեզուն է, որ եթե երբեք օգտագործենք փամփասանքի, հայոյության, անեծքի, թշնամության, մեզ գարաշնորդ է տեպի մահ։ Եվ որ մահը, չսենք արդեն պիտի մեռնենք հոգևոր մահվան, հոգևոր կյանքի։ Դեսեք հիշեցումն է, ինչպես օգտագործել, երբ օգտագործել, ինչ արետով օգտագործել։ Եվ անցյալ անգամին հիշեցինք, Սամոսներում մեջ ասված դեր, եթե շրտներս բանաս, փերանս ըստ այնն օրդներկությունդ պիտի երկե։ Արավոտները, երբ որ մեր շրտները կբանան, որպես ինչպիսին օրդներկության և կամ անեցքի։ 22-րդ համարը հետաքրքրական է Արաքինի գին գտնողը փարիկ կգտնե ու տիրոջմեն շնորհք կստանա։ Ինչպես լեզվի բարակայինի միջայլոց, նայած ինչպես օգտագործենք այդ լեզուն, նույնպես կնոջ բարակային։ Ըստ ստեղծագործության բանվում, երբ ասված տեսակս է, որ ատամ առանցին է, սա լավ է, որ ատամ առանցին չմնա, իրեն համար օգնական մտա։ Եվ իրեն տվավ գսե Եվան, ոսկորեն ոսկոր եղած, եւ հիմա գսե երկուքը որպես մեկ մարմին, որ նաեւ անոր մեջ կա ամուսնության խորհուրդը։ Եվ այնտեղ հիշեցնե, թե ինչպես նաեւ Աստծո կամքներ, Աստծո ծրագիրներ, աճելու, բազմանալու, երկիրը լեցնելու եւ անոր դիրելու, ընտանեկան հասկացողությունը, ընտանիք այր եւ կին։ Եվ գսե այս անգամ արագած գիրքը նկատի առած այդ երևույթը, սակայն այսական ոչ բար սովորական գինմը, այլ Արաքինի գինմը,
առաքինի։ Եվ այդ առաքինությունը կնշանակի նաև Աստված պաշտության, Աստված ճանաչողության հասկացողությունն է։ Եվ որ այդպիսի գին մը կգտնենք, նաև ինչ կտած կլանք, փարիք, փարիքը նաև գաղ ունի ինչի հետ փարիքը, քալիք այդ փարիքին, եւ նաև դիրոջ մեն ինչ կգտնես, շնորհք։ Այսօր կփնտրենք մեր կեսը, ուզենք փնտրել մեր կեսը։ Բայց դրամապանական է, որ մեր առաջին հայացքը գերտա արդակինին, անոր արդակին գեղեցկության, բնական է։ Բայց որքանով կարողություն ունենք, կամ ասում ենք կխնդրենք շնորհքը, որ դա մեզ այդ կարողությունը, այդ անձի մեջ տեսնելու այդ առաքինությունը, կամ մեր այդ զադելիկ անձը, որ պիտի դառնա մեր գողալիցը, անոր մեջ տեսնելու այդ առաքինությունը, որտեղ այդ առաքինի գինը ոչ թե միայն ինձի համար որպես ամուսին, այլ նաև քալիք սերունդներուն, երեխաներուն, զավակներուն, որոնք պիտի ծնին այդ տան մեջ, նաև գտարնա անոնց համար ինչ, փարիք, օրհնություն եւ շնորհք, որտեղ վերջո ինքն է, որ պիտի դառնա դաստիարակիչը այդ զավակներուն, դաստիարակիչը այդ զավակներուն։ Վերջին երկու համարներն են 23-րդ համարը գսե աղքատը աղաչելով կխոսի, բայց հարուստը խիստ պատասխան կտա։ Այս նախատասությունը ինքնին ցույց կտա սերունդներ թրվածքը, որ մարդկությունը ինչպես է։ Աղքատ մարդը միշտ ինքնին կներկայացնի իբրև այդպիսին, որ կարծեք խոսելու է իրավունքը չունի, բայց երբ որ ուզե խոսի, աղաչելով կխոսի, ինչպես աղաչանք ունի օգնության, գարիք ունի այդ օգնության, նույնպես այդ խոսելու բարակային այդպես կարծեք խեղճացած վիճակի մեջ, իսկ հարուստի բարակային, որտեղ հարուստ է, ամեն ինչ ասելու, ամեն արիցի իր ուզած ցեղով ասելու եղանակները կարծեք, որտեղ այստեղ արագած գիրքը մեզի կներկայացնի, ինչպես Աստվածաշունչ Մատյանը մեզի կներկայացնի մարդ արարած այնպես ինչպես որ գա, բայց նաև անոր թիմած մեզի կներկայացնի մարդ արարածը ինչպես պետք է որ ըլլա։ Եվ հետևաբար այստեղ կներկայացնի մարդկության վիճակը, որ նաև գախում ունի, աղքատ եթե նյութական աղքատի մասին է, մույսկում է նաև գա հոգևոր աղքատության մասին։ Ինչպես Քրիստոս պիտի սեր, երանի հոգիով աղքատներուն։ Եվ երբ որ հոգևոր աղքատության մեջ է մեզ, նշանակե մնայուն Աստծո ներկայության գարիք ունի մեզ։ Հետևաբար ինչպես կլանայ իմ արտահայտությունս, իմ աղաչանքս ինչպես կներկայացնեմ, աղաչելով կխոսեմ, որտեղ գիտեմ իմ վիճակս։ Բայց հարուստի բարակային վիճակը, եթե հարուստին համար իր ստացվածն է, իրեն համար այդ ամուր քաղաքը, կգարձի, որ ամեն ինչ անով պայմանավորված է, նույնիսկ այդպիսի պատասխաններ տալու, խիստ պատասխաններ տալու, որում մեջ նաև ինչ ցույց կտա նաև ինչը խոնարհության եւ հպարտության գարձեք այդ երեսները։ Ի վերջո 24-րդ համար փարեգամներ կան, որոնք փարեգամ գծեվանան, բայց եղբորմեն ավելի մդերին փարեգամ գա։ Փարեգամությունը նախ ինքնին իբրև փար մեզ ուքա հիշեցնելու, որ կնշանակե փարի գամեցողություն։ Այն անձը, որ փարին կգամենա ինձի համար եւ կամ փոխադարձ, եթե ես ու փարեգամ դեմ, Երբ ես փարին կգամենամ եւ փոխադարձաբար տունալ ինձի համար փարին կգամենաս եւ ընդհանրապես փարեգամը այն անձն է, որ երբ որ փարեգամներ ուզե ունենալ, որտեղ ինքը փարեգամության այդ վիճակի մեջն է, նաեւ իրեն համար փարեգամներ ուզե շահիլ, բայց հետաքրական է, որ այստեղ հոգնագի եւ եզակի փարեգամներ, որոնք փարեգամ կծեվանան, որ նաև կնշանակե ավելի գնախնդրեն մեկ փարեգամ ունենալ, հարազատ փարեգամ ունենալ եւ քան թե այնպիսի փարեգամներ, որոնք կցեվացնեն թե փարեգամ են, սակայն խորքի մեջ չեն։ Եվ կամ այնպիսի փարեգամ կա, որ շատ ավելի մդերիմ է, քան հարազատ, այսպես ասած, եղբայրը, որ նույն ընտանիքի զավակ, նույն հորմե եւ մորմե ծնածներ, եւ սակայն չունին այդ մդերմությունը իրարու հետ։ Այլ խոսքով այդ բոլոր այս վերջին նախատասություն կամ վերջին համարը մեզ ուկա
Ցույց տալու, սորվեցնելու, հիշեցնելու, նաև այսօրվան իրավիճակը, այսօր անպայման ունենք ուզենք ունենալ բարեկամ, այսօր ունենք ծնած ենք կամ գաբրինք տամը մեջ, ուր եղբայրներ, բույրեր, հարազատներ, սակայն հարաբերությունները ինչպիսին են, բարեկամներ են, որոնք կցևանան որպես բարեկամ, կամ բարեկամներ են, որոնք իրավես հարազատ ու մտերիմ են, առավել քան եղբայրը կամ քույրը։ Եվ կամ ինչու՞ չէ, նաև փափակելի պիտի ըլլար հարազատ եղբայրն ու քույրն ալ մտերիմներ ըլլալու, բարեկամներն ալ իրավ ու ճշմարիտ բարեկամներ ըլլալու։ Եվ ադոր համարալ, քանի մարդը գործընծուցած է ուղղությունը, կգարձեմ, որ բարեկամս է, բայց խորքի մեջ չէ, կգարձեր ինք, որ ես իր բարեկամն եմ, բայց խորքի մեջ չէ, կցևացնեի, որպես այդպիսին, այդ բոլորին համար Քրիստոս ինք եկավ, ցույց տալու, ինչ է, ով է ճշմարիտ բարեկամը։ Եվ դառնալու իր աշակերտներուն պիտի սեր։ Ես ձեզ այլևս ծառա չեմ գոչեր, այլ բարեկամ։ Ճշմարիտ բարեկամը Հիսուս Քրիստոսը ինք։ Իսկ եթե գուզենք ճշմարիտ բարեկամ ըլլալ, կամ կփնտրենք մարդիկ, որովհետեւ մեզի ճշմարիտ բարեկամ ըլլան, նայինք, մենք կամ իրենք, ով որ էակերակատարը, որքանով նմանություն ունենք Հիսուս Քրիստոսի։ Եթե Հիսուս Քրիստոսի կնմանինք, կնշա Հիսուս Քրիստոսի նման, նաև հարազատ բարեկամներ կրնանք ըլլալ։ Իսկ եթե մենք Հիսուս Քրիստոսի չենք նման իր սիրելիներ, մեր մարդկային չափանիշներով, մեր մարդկային կարողությամբ դժվար թե մենք կարողանանք ըլլալ բարեկամներ։ Աղոթենք, որ Աստված մեզի տա այդ շնորհքը նմանելու Հիսուս Քրիստոսին եւ ըլլալու Հիսուս Քրիստոսի նման ճշմարիտ բարեկամ։ Աղոթենք։ Բահավան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի իվերամեր, իդվե եւ իքիշերի նստիլի դանի կնալի ճանապարհ, իննչելևի հարնեզի երբեք սասանեցայց եւ որ միակո արարածոց եւ մեզ սպասմամեղածս։ Ամեն։